Ռուսաստանը մեզ պաշտպան չի, պետք է բռնել Ամերիկայի ձեռքը։ Մարիա Զախարովայի դիպուկ պատասխանը Ալիևի Հայաստանի հասցեին հնչեցրած սպառնալիքներին FaceTime 247 գրում է. Ահա ինչ է ասել Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան լրագրողների խնդրանքով մեկնաբանել է Ադրբեջանի նախագահի Իլհամ Ալիևի վերջերս արված հայտարարությունը, որով վերջինը Հայաստանի Հանրապետությանը կոչ էր արել նշել Զանգեզուրի միջանցքի բացման ժամկետները։ Հարկավոր է ձեռնպա մնալ հայտարարություններից ու գործողություններից, որոնք կարող են դանդաղեցնել ամենաբարձր մակարդակով եռակողմ պայմանավորվածությունների իրականացումն ու կարող են հանգեցնել հակամարտության էսկալացիայի ու իրավիճակի սրման, ասել է ՌԴԱԳՆ ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ 8 թուրք զինվորական է սպանվել ի պատասխան եզդի հրամանատարի սպանության։ Պոլիտիկ ETM-ը գրում է. Օրերս մենք տեղեկացրել էինք, որ Իրաքի եզդիաբնակ Շանգալ մարզի ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը հայտարարություն է տարածել Շանգալի առաջնորդների խորհրդի համանախագահ Մարվան Խուդեդայի դեմ իրականացված հարձակման վերաբերյալ։ Այս հարձակումը իրականացվել է Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության, Փարաստանի և նրանց գործընկեր թշնամական կազմակերպությունների կողմից։ Այս մասին մենք տեղեկացված ենք, ասվում է հայտարարության մեջ։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 7-ին Թուրքիայի զինված ուժերը հարված էր հասցրել Իրաքի եզդիաբնակ Շանգալ մարզի Խանասոր բնակավայրին, որի հետևանքով զոհվել էր Շանգալի առաջնորդների խորհրդի համանախագահ Մարվան Խուդեդան։ Շանգալի ինքնապաշտպանության ուժերի հրամանատարությունը իր հայտարարության մեջ նաև նշում էր, որ իրենց ազատագրական պայքարը չի կանգնելու, քանի որ իրենք իրենց նահատակ ընկերներին երդում են տվել շարունակել իրենց գործը։ Թուրքիան եւ իր գործընկերները չեն կարող կանգնեցնել մեզ։ Թուրքական զինվորականները հայտնվելու են մեր թիրախում, թող զգուշանան, ասվել էր հայտարարության մեջ։ Այսօր արդեն հայտնի է դարձել, որ հյուսիսային Իրաքում Մարվան Խուդեդայի դեմ գործողություն իրականացնող թուրքական զորամիավորումներից մեկը դեկտեմբերի 9-ին հանկարծակի ենթարկվել է հարձակման։ Մարտիկները հարձակվել են հյուսիսային Իրաքի Զապի շրջանում տեղակայված թուրքական զորամիավորման դիրքերի դեմ, սպանելով 8 թուրք զինվորի։ Պահանջում ենք, որպեսզի Ադրբեջանը հետ քաշվի իր գրաված դիրքերից եւ անհապաղ վերադարձնի համապատասխան գերիներին։ Իտալիայի խորհրդարանականներ Միտք.ETM-ը գրում է. Ստորև ներկայացնում ենք Իտալիայի խորհրդարանականների հայտարարությունները Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի ու Ադրբեջանի շուրջ տարածաշրջանային իրավիճակի վերաբերյալ։ Ալվիզիա Մանիերո падգամավորների պալատի անդամ Խարն այլընտրանքային խմբակցության անդամ։ Այնինչ կատարվում է Կովկասում մտահոգիչ է։ Անցյալ տարվա աշնան Ադրբեջանի եւ Հայաստանի միջև 44-օրյա պատերազմը դարձավ ավելի քան 6500 մարդու մահվան եւ ավելի քան 90000 տեղահանվածների պատճառ։ Թեև 1991 թվականից է, որ երկու երկրների միջև շարունակական եւ ծածուկ հակամարտությունը պարբերաբար հանգեցնում է ծանր զինված բախումների։ Անցյալ տարվա նոյեմբերին վերջին զինադադարի հռչակումից 1 տարի անց ծանր զինատեսակները ցավոք նորից գրավեցին բեմը։ Այս օրերին ամենամտահոգիչը հրադադարի ռեժիմի սիստեմատիկ խախտումն է, որի հետևանքով ադրբեջանական զինուժը հարձակվել է Հայաստանի հետ սահմանային որոշ կետերի վրա, խորանալով մինչև 5 կիլոմետր դեպի հայկական տարածք։ Ուժի ցանկացած կիրառում դատապարտելի է, այնպես ինչպես դատապարտելի է ինքնիշխան պետության Հայաստանի դեմ ուժի կիրառման ցանկացած սպառնալիք։ Տասնյակ հայ զինվորներ գերեվարվել են ադրբեջանական զինուժի կողմից։ Ռազմագերիների նկատմամբ չեն ապահովում Ժնևի 3-րդ կոնվենցիայով նախատեսված իրավունքները, այլ ընդհակառակը նրանց վերաբերում են որպես ահաբեկիչների։ Այս ամենն անընդունելի է։ Ժամանակն է, որպեսզի ռազմագերիները վերադարձվեն իրենց ընտանիքներին առանց հապաղելու։ Լուրեր են ստացվում նաև մարդու իրավունքների խախտումների եւ կրոնական եւ էթնիկական հիմունքներով խտրականության վերաբերյալ բնակչության նկատմամբ, ով արդեն բավականաչափ տուժել է վերջին տարիներին։ Ցավոք հակամարտության տարածքները անհասանելի են ինչպես լրագրողների, այնպես էլ մարդասիրական բնագավառի աշխատողների համար։ Թեև պետք է հուսալ, որ նման լուրերն անհիմն են, սակայն անցյալը թույլ չի տալիս այդ հույսը տածելու։ Ճիշտ 3 ՄԱԿ-ի Գերագույն դատարանի դատավորները հրամայեցին Ադրբեջանին ապահովել անցյալ տարվա Հայաստանի հետ պատերազմի ժամանակ գերեվարված բոլոր գերիների անվտանգությունը, կանխել հայերի դեմ ռասայական ատելության հրահրումը եւ դատապարտել մշակութային ժառանգության նկատմամբ վանդալիզմը։ Ուստի մենք պահանջում ենք, որպեսզի Ադրբեջանը հետ քաշվի իր գրաված դիրքերից եւ անհապաղ վերադարձնի համապատասխան գերիներին։ Հակառակ պարագայում Իտալիայի կառավարությունը պետք է լսելի դարձնի իր ձայնը, նաեւ Եվրոպայում Բաքվի կառավարության նկատմամբ համապատասխան նախաձեռնություններ ցուցաբերելով եւ Կովկասում խաղաղության վերականգնման համար ցանկացած օգտակար միջոց օգտագործելով։
Հրատապ, ինչ իրավիճակ է Գեղարքունիքի մարզի սահմանամերձ բնակավայրերում, ադրբեջանական կողմը կիրառել է, Բուլբուլյատոր կետրուն գրում է։ Երեկ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն էր տարածել, որ դեկտեմբերի 9-ին ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հերթական անգամ սադրանքի են դիմել ժամը 16:25-ից սկսած տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից ինտենսիվ կրակ բացելով հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիքի մարզի հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայկական կողմը դիմել է պատասխան գործողությունների։ Ժամը 17:00-ի դրությամբ փոխհրաձգությունը շարունակվում էր։ Ավելի ուշ ՊՆ-ն նորից հաղորդագրություն տարածեց հայկական կողմի երկու վիրավորների մասին։ Armdeli.am այսօր կապ հաստատեց Գեղարքունիքի մարզի մի քանի գյուղերի ու համայնքների ղեկավարների հետ, պարզելու թե երբ է դադարել կրակն ու ինչպես է անցել գիշերը սահմանապահ բնակավայրերում։ Ժամը 19:00-ից կրակը դադարել է, էլձայներ չենք լսել, հետո խաղաղ է եղել, ասաց Նորաբակի ղեկավար Վազգեն Ասատուրյանը։ Գեղարքունիքի մարզի Գեղամասար համայնքի ղեկավարի հետ կապ հաստատել չստացվեց, վերջինիս հեռախոսն անջատված է, իսկ վերին շորժայում 3 կրակոցներ չեն հնչել։ Ամեն ինչ խաղաղ է եղել, այդ կրակոցները մեզ մոտ չէին, ասաց վերին շորժայի ղեկավար Արտյոմ Երանոսյանը։ Կուտում եւս որևէ կրակոց չի եղել։ Ինչ ասես, անում են շատերը։ Չեք հետախուզում, ընկել եք իմ հետևից։ Սոնա Շահգելձյան։ Քիչ առաջ մամուլում տեղեկություն տարածվեց, որ հետախուզում է հայտարարվել երգչուհի Սոնա Շահգելձյանի նկատմամբ։ Տեղեկությունը դեռ պաշտոնական մեկնաբանություն չի ստացել։ Շրջանառվող լուրերին Facebook-յան իր էջում անդրադարձել է երգչուհին, ըստ էությամբ չհերքելով դրանք։ Նա գրել է, որ ինչ ասես, անում են շատերը։ Չեն հետախուզում, մաքուր մարդկանց վրա եք հիմա էլ հասել, Աստծուց վախեցեք, գրել է երգչուհին եւ հավելել, որ չգիտեն ինչ անել, հիմա էլ ընկել են իր հետևից։ Շրջանառվող տեղեկությունների համաձայն երգչուհու նկատմամբ հետախուզումը հայտարարվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 188-րդ հոդվածի 2-րդ մասով, ապօրինի ձեռնարկատիրություն։ Ներքին հայրենասերները չեն հանդարտվում, նրանց արտաքին գործընկերները առաքելությունը ավարտված չեն համարում, վարչապետ։ Ոմանց կողմից գեներացվող դավաճան իշխանության ռիտորիկան ամենևին էլ կորսված հայրենիքի ցավի ձայնարկումը չէ։ Դա շատ լրջորեն մտածված եւ երկար տարիներ նախապատրաստված հիբրիդային պատերազմի դրվագ է։ 2018 թվականին վարչապետի կարգավիճակում չէի էլ հասցրել կարդալ ԼՂ հարցի կարգավորման բանակցային թղթերը։ Այդ նույն ուժերը փսփսում էին, թե մեր իշխանությունը պատրաստվում է հանձնել հողերը։ Այդ միտքը կամաց-կամաց քայլ առ քայլ, ականջ առ ականջ շրջանառության մեջ էր դրվում։ Նպատակը մեկն էր, որ եթե գա Արցախի ու Հայաստանի շահերը զենքով պաշտպանելու ժամանակը, արժանահավատ հնչի միտքը, թե կռիվը ու պայքարը անիմաստ են։ Ամեն ինչ վերևներում պայմանավորված է, հողերը հանձնած են, եւ այս թեզերի միջոցով երկրի դիմադրողականությունը, զինվորի մոտիվացիան ու կամքը կոտրվի, իսկ մինչ հնարավոր պատերազմը թուլանա երկրի դիրքը բանակցային սեղանի շուրջ։ Նման կոմբինացիաները իհարկե կառուցվում են դրսի եւ ներսի ուժերի սերտ համագործակցությամբ, եւ ներսում նմանատիպ խոսույթները ձևավորողները շատ հաճախ չեն էլ կռահում ինչի են մասնակցում, որովհետեւ ամենը մատուցվում է բարձր հայրենասիրական սոուսով, բայց վերնախավային նեղ շրջանակը չի կարող չիմանալ սեփական առաքելությունը, որը հիմնված է արտաքին ուժերի հետ փոխշահավետ համագործակցության վրա։ Արտաքին ուժերը տարածքներ, ներքին ուժերը իշխանություն։ 2020-2021 թվականներին առաջին մասը ստացվեց, երկրորդ մասը ոչ։ Բայց ինչպես տեսնում եք, ներքին հայրենասերները չեն հանդարտվում, որովհետև նրանց արտաքին գործընկերները առաքելությունը ավարտված չեն համարում։ Այստեղ տեղին է քննադատությունը կառավարության եւ պետական մարմինների հասցեին, իսկ ինչու չեք կանխում։ Իհարկե կան տասնյակ գործոններ, դրանցից առանցքայինը պետական ինստիտուտների կայացվածության աստիճանն է։
Այս է պատճառը, որ համարում եմ, որ մեր առանցքային խնդիրը պետականության եւ պետական ինստիտուտների կայացածության ցածր մակարդակն է, եւ հիմնական անելիքը պետականության եւ պետական ինստիտուտների զարգացումը, որ մեր ապագայի միակ երաշխիքն է իմ խորին համոզմամբ։ Թերևս շարունակեմ